Շնորհավորելով առիթից ուզում եմ շնորհավորել մեր ազգին, մեր բանակին, մեր զինվորներին։ Օրվա խորհուրդը կայանում է նրանով, որ քանի գնում մեր ազգը դեպի կործանում է գնում արդեն։ Ես ոնց հասկանում եմ, ինչ անընդունելի է։ Ես կամենում եմ, որ մեր ազգը միշտ միասնական լինի։ Մենք հզոր ազգ ենք, մենք մարտունակ ազգ ենք, մենք զինվոր ազգ ենք, զինվոր սիրող ազգ ենք։ Բայց այսօր չգիտես ինչի մեր ազգին մտցրել են մի հատ Facebook-յան տարածք, որ մեր ազգը չի կարողանում կողմնորոշել, սա սխալ է։ Հազար ափսոս էս երեխեքին, էս երեխեքը իրանց կյանքը տվեցին հանուն հայրենիքի, բայց երեկ ինչ էր մեր երկրի ղեկավարի պահվածքը։ Եկավ հասած տեղ, երեք կետի վրա ծաղիկ դրեց, մի հատ չայցելեց այդ 5000 երեխեքի շիրիմներին։ Դա երկրի ղեկավարի պահվածք էր։ Չէ՞ որ իրա մեղքով էր երկիրը ներքաշել պատերազմ մեջ, իրա մեղքով այսքան երեխեքը զոհ է։ Ու այսքան արհամարանք էս երեխեքի հանդեպ, սա անընդունելի է։ Սա երկրի ղեկավարի կողմից ամենաստոր քայլն է, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Չունեմ վախենալու ոչ մեկից ու ոչնչից։ Ես ինքս զինվորական եմ։ Ամեն մի զինվոր իմ համար թանկ է։ Ամեն մի զինվոր իմ համար իմ երեխեն է։ Դա ինչ երկրի ղեկավարի պահվածք է, արհամարական իր ազգի, իր նվիրյալների հանդեպ, հա։ Ու այդ մարդը պետք է եկուս մյուս օր ասի, ես բանա, մեղք չունեմ, հա։ Եղավ, ձեր տոնը մի հատ էլ շնորհավոր։ Ես շնորհակալություն նորից օգտվելով առիթից իմ ժողովրդին ուղղակի կոչ եմ անում, ժողովուրդ ջան, խելք եկեք, ուշքի եկեք, միասնական դարձեք։ Ազգը եթե միասնական է, նա անպարտելի է։ Ազգը եթե միասնական է, նա անկոտրում է։ Իսկ մենք անկոտրում ազգ ենք։ Երբեք թող մեր ազգը չկոտրվի, ես մինակ մեր ազգին ես եմ կամենում ու միություն, միություն ու միասնականություն, շնորհակալություն։